Եթե դու էլ ես հոգնել ամեն նոր տարի Հարի Պոտեր ու Ազինդոմա նայելուց, ուրեմն դու ճիշտ վիդեոյի վրա ես։ Երեք ֆիլմ, որոնք ստեղծում են ոչ պակաս ամանորյա տրամադրություն։ Կլաուս։ Այս ֆիլմը այն մարդկանց համար է, որոնք ուզում են նորից զգան նոր տարվա մանկական կախարդանքը։ Այս ֆիլմը չի փորձում լինել հերթական ամանորյա։ Այն հրաշքը բացահայտում է ոչ թե կախարդանքի միջոցով, այլ մարդկանց։ Դրա համար էլ ավելի ուժեղ տպավորություն է թողում։ Հոբիտ. Неожиданное путешествие։ Ճիշտ է, հիմա կասեք, որ նոր տարվա մասին չի, բայց ճանապարհորդության շունչը կախարդական աշխարհի ու տաք տան ատմոսֆերան իրեն դարձնում են Հարի Պոտերի իդեալական փոխարինող։ Кошмар перед Рождеством։ Ֆիլմ, որը դարձավ ձմեռային կախարդանքի սիմվոլ մի ամբողջ սերնդի համար։ Թիմ Բյորտոնի վիզուալ հեքիաթ, որտեղ Հելոուինը հանդիպում է ամանորին։ Ու չգիտես ինչի, ավելի լավ է աշխատում, քան հասարակ ամանորյա պատմություն։ Եթե ուզում ես նոր տարվա կինոներով երկրորդ մաս, դիր լայք ու գրի կոմենտներում, թե որ կինոներն ես դու նայում ամանորյա տրամադրություն ստեղծելու համար։